Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։Գարեգին Բ-ն երեկ ասաց, որ Նավասարդ Կճոյանը իր Բենթլին նվեր էր ստացել Եսի մումից և հետո վաճառել է ու գումարը ծախսել բարեգործության վրա։ Սրտաճմլիկ էր, ինչ խոսք, երեկվանից հուզմունքից խեղդվում եմ և մի կերպ արցունքները սրբելով Գարեգին Բ-ին պետք է հարցնեմ, իսկ ինքը չի ցանկանում մայր աթոռի տարածքում գտնվող 6-ից ավելի ավտոմեքենաները վաճառի և վաճառքի գումարը հանգանեկի խեղճ ու աղքատ ընտանիքներին։ Մի քանի հատ Մերսեդեսներ, նաև նախորդ կաթողիկոսներից մնաց ծած ջիպ, Volvo Louis Սիմոն Մանուկյանի փողերով գնաց Չայկա, որ իր 50-ամյակին ռուսները նվիրեցին եւ այլն։ Տեսանյութում Գարեգին Բ-ին պատկանող եւ իր ծննդավայր Ոսկեհատ գյուղում գտնվող բենզալցակայանն է, ջերմոցները, անասնապահական ֆերմաները, մշակովի հողատարածքները, որոնք նախկինում ազատված են եղել ամեն տեսակի հարկերից։ Այժմ տեղեկացված չեմ, վճարում է թե ոչ։ Ի դեպ, այս կառույցների շինարարական աշխատանքները կատարել են Սևանի Վազգենյան դպրոցի իր սաները, որպիսի շինարարներին գումար չվճարի։ Վստահ են, որ սաներին ասել է, որ Աստված վարձահատույց կլինի, միայն թե աշխատանքը լավ կատարեն։ Տեսանյութում առկա է նաև իրեն պատկանող ռեստորանները, իր երկհարկանի առանձնատունը։ Գարեգին Բ-ից բացի նշված տարածքներ մուտ գործելու իրավունք ունի միայն իր եղբոր որդի՝ Կորյուն Ներսիսյանը, որը Արմավիրի մարզում դատախազ է, և Կորյունի եղբայր Համիկը։ Նախկինում գյուղի իր տունը չեմ ասի, թե ինչ նպատակներով է օգտագործել, դե աչքից հեռու է և մարդ չի տեսնի սկզբունքով, իսկ հիմա իր սեռական ախորժակը արդեն հասել է մայրաթորի տարածքում բավարարելու աստիճանին։ Գարեգին Բ-ին ասեք թող հրապարակի, Սամվել Կարապետյանի միջոցներով վերանորոգած իր վեհարանի լոգարանի և ննջարանի լուսանկարները։ Վստահաբար կասեմ, որ չի հրապարակի, քանի որ աշխարի ոչ մի էլիտար պոռնիկ անգամ իրեն չի կարող նման ճոխություն թույլ տալ, ինչպիսի ճոխություն իրեն թույլ է տալիս այս համեստ ու զուսպ սևի տակ քողարկված ավազակը։ Ունեցվածքի պահով ասեմ նաև, որ Էջմիածնում ու Արմավիրի մարզի ողջ տարածքում, հատկապես Մանվելից հետո, բիզնեսների 100%-ում դատախոս Կորյուն Ներսիսյանը փայատեր կամ կրիշ է, բնականաբար դրանով խրախուսվում է նաև պետբյուջե հարկ չվճարելը։ Հիմա հարցը հետևյալն է. Պարոն Հանցագործ, սրբապիղծ, երկրի և ժողովրդի համար չարիք հանդիսացող և սրտաճմլիկ տեքստերով հանդես եկող Գարեգին Բ. Բա քեզ ես ամենը, ով է նվիրել ու Կճոյանի օրինակին դու երբ պիտի հետևես, չնայած ոտքդ կաղ գցի, հեսաթալանածդ կպետականացվի ու մենք էլ մեզ հույս կտանք, որ բարեգործություն ես արել դատաստանի 5 պակաս։ Ի դեպ, նկարագրածս իմ իմացած ինֆորմացիայի 13%-ն է ընդամենը։ Ու լրագրողների հետ զրույցում սրտաճմլիկ և հույզառատ ելույթներումդ կպատմես, թե հանուն ինչ բարեգործության ես խաչ և եզակի պատմամշակութային նմուշներ վաճառել արաբներին, թուրքերին և այլոց, սպասում եմ կամ պատասխանի կամ ԱԱԾ-ի անսպասելի այցին նշածս տարածքներ։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Ռեջինա Պրազյանը։ Պարոն Ջանգիրյան, ճիշտ ասած, ձեզ հարցեր տալու շրջանակը բավականին մեծ է, կարողացել եմ 3-ը առանձնացնել։ Դատական իշխանության անկախության հարցը, ինչպես հետ խորհրդային բոլոր երկրներում, այդպես էլ մեր մոտ շարունակում է մնալ ոչ մխիթարական վիճակում։ Այսինքն այն քայլերը, օրենսդրական նախաձեռնությունները, պայմանները և միջավայրի ստեղծումը, որ մինչ օրս իրականացվել են Հայաստանի Հանրապետությունում, գուցե անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման են եղել նշված խնդիրը լուծելու համար։ Սա էլ իր հերթին քաղաքացիների մոտ որոշակի տրամադրություններ, դժգոհություններ և կարծրատիպեր է ստեղծում, որոնց արտահայտություններին կարելի է ամեն օր մեր առօրյա կյանքում հանդիպել, ձևավորել են որոշակի կարծրատիպեր։ Կխնդրեմ ձեր դեղատոմսը այս հարցում ներկայացնեք, ինչ քայլեր եք տեսնում նշված խնդիրը լուծելու համար։ Երկրորդը, ձեր խոսքում նշեցիք, որ մրցունակ դատավորներ ունենալը շատ կարևոր է և կարևորեցիք այս փաստը նաև փաստաբանական համայնքում որոշակի դրական էֆեկտ ունենալու հարցում։ Ձեր ինքնակենսագրականից կարելի է հասկանալ, որ դուք բուհում դասավանդում եք և չեք տեսնում արդյոք բազային կրթության կարևորությունը և անհրաժեշտությունը այստեղ, որտեղ դատական համակարգի բոլոր ներկայացուցիչների համար ի վերջո կրթությունը նույն է և շատ հիմնական անկյունաքարեր դրվում են հենց կրթության միջոցով։ Ինչ բացեր եք տեսնում, գուցե ծրագրային հագեցվածության խնդիր կա կամ բովանդակությունների վերանայման խնդիր կա։ Եվ վերջում կխնդրեմ գնահատեք բարձրագույն խորհրդի գործունեության օգտակար գործողության գործակիցը իր գործունեության սկսելու պահից, ինչ
դեր կարող էր այն ունենալ դատական համակարգի առողջացման կամ անկախության վրա, որը չի ունեցել։ Շատ պատասխանատու հարցադրումներ եք կատարում։ Հիմա ես պետք է գնահատական տամ, ասենք իրավաբանական, կրթական բոլոր հաստատությունների կողմից պատրաստվող մասնագետների որակին։ Նախ ես այդպիսի խնդիր չունեմ, որ ես գնահատական տամ։ Ես ավելի, նույնիսկ այն հետբուհական վերապատրաստումը, որը գործում է հիմա մեր երկրում, չգիտեմ, արդարադատության ակադեմիա, քննիչականների, քննիչների վերապատրաստման երկու տարի ինչ-որ դասընթացներ, դատախազների, դատավորների, դրանք ես ավելորդ եմ համարում, ազնվոր եմ, որովհետև իրենք այնտեղ բացի, ասենք, մագիստրատուրայում դասավանդվող առարկաների տեսականից ավելի բան չեն կարող սովորել։ Եվ դա այսպես հավելյալ դժվարություններ են այդ համակարգերը բարեփոխելու համար, նոր հոսքեր, նոր մտածողությամբ երիտասարդ մարդիկ ներգրավելու համար։ Տեսեք, հիմա օրինակ ոչ ոք չի կարող քննիչ նշանակվել, եթե ինքը այդ քննիչների այդ բանը չի անցել, ոչ ոք դատավոր չի կարող, եթե դատավորներին է չի անցել, եթե ինքը չունի ինչ-որ գիտական աստիճաններ, այսեն և այլ։ Դրա համար ես կարծում եմ, որ մասնագետների համար, օրինակ քննիչի համար առաջ ինչպես էր, փորձաշրջանով էին նշանակում, քննիչի ստաժոր, նշանակում էին քննիչի ստաժոր, դա փորձաշրջան էր անցնում, արդեն նրա այդ ստաժավորումը ղեկավարող մասնագետները գրավոր եզրակացություն էին գրում, սա կարող է աշխատել, թե չէ, չի կարող։ Որտեղ քննիչը մի օրում չեն դառնում, ոչ էլ ինչ-որ տեսական դասընթացներ սովորելով։ Դա այսպես պրակտիկ աշխատանք է, հմտություններ է, քննության տակտիկա է, մեթոդիկա է, տարբեր գործերի բարդություն և այլը, օպերատիվ աշխատանքի ինչ-որ հմտություններ իրենք պետք է ունենան, որ իմանան, թե որ մարմնին ինչպիսի հանձնարարականներ տան, փորձագիտական հաստատություններից գաղափար պիտի ունենան, որ հասկանան, թե որ գործով ինչպիսի փորձաքննություն պետք է նշանակվի և այլ և այլ։ Ես կարծում եմ, իհարկե, բոլոր ոլորտներում կատարելագործման տեղ կա, բայց նաև ես իրապա համակարգերը իրենք պետք է այդ սկզբնական էտապում նոր աշխատակիցների ներգրավման, իրենք պետք է պատրաստեն իրենց կադրերին։ Հասկանում եք, դա շատ կարևոր է, որովհետև տեսեք, օրինակ դատավորի պաշտոնը իրավաբանական պրակտիկայի հիերարխիայի բարձրագույն պաշտոնն է, որովհետև ինքը լուծում է իրավական, իրավաբանական վեճը, ինքը կարգավորում է իրավաբանական, իրավական հարաբերությունը, մնացած բոլոր մարմինները, քննիչ, հետաքննիչ, դատախազ, փաստաբան, պաշտպան, վարկածներ են ներկայացնում, կարծիքներ են հայտնում, դրանց լուծող մարմինը դատավորն է, այսինքն մինչև անձը դատավոր դառնա, օրինակ իմ կարծիքով, նա պետք է անցած լինի այս հիերարխիայի միջով։ Ես հիմա տեսնում եմ, ասենք, երիտասարդ շատ դատավորների, չէ, օրինակ, որոնք լուծում են ամուսնալուծության հարցը, իրենք ամուսնացած չեն, պրիմիտիվ օրինակ եմ բերում, բայց լուծում են ամուսնալուծության, ընտանիքի բաժանման, երեխաների խնամքի և այլնի հարց, ոչ գիտենք ես ուրնովա, ոչ գիտենք ես արնովա, ոչ չգիտեմ աները զոնքա չէ, բայց այդ հարաբերությունների վեջ են լուծում։ Կամ հիմա տեսեք ինչ է կատարվում, ասենք մեր առաջիացյանի դատարներում, նույն դատավորը կարող է քննել խուլիգանության առաջին մասով նախատեսված հանցանք, որը տուգանք էլ է նախատեսում, և կարող է ցմա ազատազրկման դատապարտվող հանցագործության վերաբերյալ գործ քննի։ Եվ այդ մեղքի լուծումը նրա ուսերին դրված է միայնակ մեղքի ու անմեղության, մեղավորության, անմեղության։ Օրինակ շատ երկրներում դա լուծում է ժյուրին, երթվյալ ատենակալները։ Մեր երկրում այդ ինստիտուտը առաջին սահմանադրությամբ նախատեսել էինք հնարավորությունը, որ կարող է ներդրվել, բայց հետո տեսանք, որ չի կարող աշխատել։ Ուրեմն ինչ պետք է անենք, ուրեմն մենք պետք է գնանք այն ճանապարհով, որ առավել հասարակ, ժամը լրացավ։ Հիմա արձագանքի պատգամավորը, նորից հնարավորություն կնձեռնի։
Այսինքն հասարակության մեծամասնության ընկալումներին համապատասխան անկախ դատակարգ համակարգ ունենալու համար գործում են որոշ ընթացակարգեր, որոնք նույնպես կարիք ունեն վերանայմը։ Իմ կարծիքով, դրա համար էլ ես նախորդ հարցերի պատասխանների ընթացքում միշտ բարձրաձայնում էի օրենսդիր մարմնի աջակցության խնդիրը։ Բարձագույն դատական խորհրդի անդամը, թեկուզ իրավաբան անդամը, օրենսդրական նախաձեռնությունը իրանք չունի այդ խորհուրդը ևս։ Դուք պետք է դա, իհարկե իդեաները կարող են նաև գալ բարձագույն դատական խորհրդից, բայց դա պետք է իրականացնեք դուք, կամ գործադիրով դա կգա, կամ դուք կնախաձեռնեք, որպես օրենսդրական նախաձեռնություն ունեցող պատգամավորներ, բայց առանց օրենսդիր մարմնի աջակցության։ Որևէ խնդիր սկզբունքորեն լուծել հնարավոր չէ, որովհետև բարձրագույն դատական խորհուրդը պետական մարմին է, նա էլ կարող է անել միայն այնպիսի գործողություններ, կայացնել այնպիսի որոշումներ, որոնցով նա լիազորված է կամ սահմանադրությամբ, կամ օրենքով։ Վերջ։ Հաջորդ հարցը, Աննա Կարապետյան, հանում եք հարցը, Ռուստամ Բաքոյան, դահլիճում չի, Վլադիմիր Վարդանյան, հանում եք հարցը, Վաղարշակ Հակոբյան, հանում եք հարցը, հարցերն ավարտվեցին ըստ այդմ, պարոն Ջանգիրյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն, և այժմ պատգամավորները կարող են ելույթներով հանդես գալ, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Գևորգ Պապոյան,